ճիշտն ասած, կարոտախտով տարապելը այնքան էլ շնորհակալ գործ չէ, ընդհակառակը երբեմն խանգարում է մեր առաջընթացին, սակայն հարգելի հեռուստադիտող, մեր զրույցներում, եւ ես երբեմն հղում եմ անում անցյալի այս կամ այն իրողությունների վրա, ամենևին էլ կարոտախտ փնտրել պետք չէ, պարզապես ես ցանկանում եմ, որ միասին փնտրենք այն ռացիոնալ հրաշքատիկը, որը մենք չենք ցանկանա կորցնել եւ որով մենք կարող ենք նաեւ դեռ տասնյակ տարիներ շարունակ համակեցության կանոններ ապահովել մեզ համար։ Ահա այսօր էլ, քանի որ տարեմուտը մոտ է, ես ուզում եմ խոսել մեր ոչ վաղ անցյալում կատարված այն դեպքերի մասին, այն իրողության մասին, թե ինչպես էինք մենք, ասենք 40-50 տարի առաջ տոնում նոր տարին եւ այսօր ինչպես ենք տոնում այդ հրաշալի ընտանեկան տոնը։ Ընդհանրապես պետք է ասել, որ եւ նոր տարուա այդ բոլոր տեսակի ծեսերում, եւ ընդհանրապես կյանքում մեզանում բարությունը շատ քչացել է, ահա որ քչացել է։ Ես հիշում եմ Վանաձորում Էվակոբազա թաղամասը, այն գտնվում էր Սպանդարյան փողոցի, այսօրվա Ստեփան Զորյան փողոցի, Բաթումի եւ Նալբանդյան փողոցների հատվածում մի հարկանի բարակներ էին 60-ական թվականներին, այդտեղ բնակվում էին բազմաթիվ տեղերից եկած անձինք, հայրենադարձներ, գումրեցիներ, ղարսեցիներ, լոռեցիներ, այլոք, մի փոքրիկ Հայաստան էր, այդ մասին ես մի անգամ եմ ակնարկել, եւ ահա այդ թաղամասում դեռևս կային շատ հնավանդ սովորություններ։ Զոր օրինակ տղամարդիկ կանանց ցույց չէին տալիս, որպեսզի կապրոնե գուլպա հագնեն, դա դիտվում էր ինչ որտեղ նույնիսկ բարոյականության չափանիշներն անցնելու, կապը կտրելու երևույթ։ Միակ կինը, որ կապրոնե գուլպա էր հագնում, դա ուրեմն Բեկչյան Հռիփսիմեն էր, ով դե պետք է հագներ, որովհետև նա լավ երգչուհի էր եւ շատ հաճախ, երբ որ Գուսան Շահենը գալիս էր Կիրովական համերգների, միանում էր այդ խմբին եւ մենք բոլորս հաճույքով գնում էինք այդ համերգներին։ Թույլ չէին տալիս կապրոնե գուլպա հագնել իրենց կանանց, սակայն այդ թաղամասում ապրում էր Վարդուշ անունով մի կին, երեք երեխաների մայր, ամուսին չուներ, հավաքարար էր աշխատում ինչ-որ մի հիմնարկում եւ երեխաներին, որպեսզի յոլա տանի, ստիպված էր լինում կապրոնի հատ հավաքել։ Ես չգիտեմ, նոր սերունդը տեղյակ է արդյոք այդ բանին, կապրոնե գուլպաները հատը գնում էր, այնպես ինչպես այսօրվա, այսպես ասած, կալգոտկաները, եւ հատուկ մի գործիքով հատը հավաքում էին, վերանորոգում էին գուլպաները։ Եվ մի օր տղամարդիկ հավաքվեցին Բաքվում, այսպես ասեմ, ժողովի, նրանցից մեկը ասաց, մենք պետք է թույլատրենք մեր կանանց կապրոնի գուլպա հագնելու, Վարդուշը մեղք է, երեխաներ է պահում։ Շատ հետաքրքիր իրավիճակ էր, ես երեխա էի, հիշում եմ այդ բոլորը, թե ինչպես ոմանք դժկամությամբ, ոմանք ընդվզելով, բայց այնուամենայնիվ եկան մի ընդհանուր հայտարարի, որ հանուն այդ բարի գործի, որ այդ ամուսին չունեցող կինը երեխաներին պահի, կանանց թույլատրվի, արդեն նույնիսկ պարտադրվի, որ կապրոնե գուլպաներ հագնեն։ Ահա, այսպիսի փոքրիկ էպիզոդ հիշեցի ես, ասելու համար, որ համընդհանուր բարությունը մեզանուն նմանօրինակ երևույթներ արդեն չկան, ցավոք, եւ շատ հաճախ մենք մրցավազքի մեջ ենք, բամբասանքի մեջ ենք, միջներ նոր տարին դիմավորելու առաջ արդեն իսկ այն ժամանակ մարդիկ տրամադրվում էին դեպի լավն ու բարին, նախ մրցավազք չկար, ինչ էին դնում սեղանին, իմ հասակակիցները լավ կհիշեն, դա խաշած կարտոֆիլ էր, կարմիր պղպեղով, թթու, կաղամբի, վարունգի, հաց ու պանիր, մրգեղեն, որի սարդը մանդարինն էր։ Գիտեք, իմ հասակի մարդկանց ում էլ որ հարցեր ունեք, նրանք ձեզ կասեն, որ մանդարինի բույժը շնչելիս հիշում են նոր տարին, որովհետև դա իսկական մեզ համար տոն էր լինում, առօրյայում այդ միրգը մենք չունեինք, նոր տարուն էին միայն Հայաստանից բերում եւ մեր ծնողներն առնում էին ամանորյա սեղանի համար լիմոնադ, հանքային ջուր, օղի եւ կոնյակ, հավ,
գաթաներ խորիզով եւ կլոր գաթա անպայման, որտեւ ավանդույթ կար։ Այդ կլոր գաթայի մեջ պահում էին փոքրիկ մանրադրամ, կոպեկ։ Նոր տարուց հետո արդեն փոքր զատիկին, այսպես ասած, որը իհարկե աթեիստական դարեր չէր հաշտկապես շեշտունդավոր, Հիսուսի ծննդյան օրն են նշում, այդ կլոր գաթան ամեն մի ընտանիքում կտրտում էին ընտանիքի անդամների թվի քանակով, եւ ում որ կոպեկն ընկնում էր այդ տարին, ուրեմն շատ բարեբախտ պետք է լիներ ընտանիքի այդ անդամի համար։ Իհարկե կային կոնֆետներ էլ եւ բիսկվիտ գառնուկի տեսքով դունչիկին ինչ որ մի փոքրիկ կանաչի դրած ընդեղ են ընկյուզ, եւ գիտեք, ընկյուզը կամ տխիլը երբեք առանց կճեպի չէին գդրում սեղանին այդ գործիքով, դա էլ ինչ որտեղ ծես էր, երբ որ արդեն կանայք հավաքվում էին, ընկյուզը կոտրելով զրուցում էին, հնդրում էին, երեխաներին էին հյուրասիրում, իրենք էին ճաշակում, եւ մենք այդ ընկյուզներով վեգ էինք խաղում, կոճի դրսում շարում էինք ընկյուզները, վեգը նախորոք ոչխարի ծնկի կոճին ալումինե հաղորդալարով փաթաթած, նույնիսկ ճարպիկներս ինչ որտեղ էլ արջի չէինք հալեցնում, կատացնում, որ ծանր լինի, եւ խփում էինք, ով որ ում վեգը որ կպավ այդ ընկյուզին, նա տարում էր այդ ընկյուզը, պատահում էր ճարպիկները մի ամբողջ փեշ ընկյուզ էին տանում իրենց տուն երեխաների հետ խաղը, սրանք ի վերջո ծեսել էին, եւ ոչ միայն առողջություն էր նաեւ երեխաների համար, որ դրսում իրենց ընկերների հետ վազվզում, վեգ էին խաղում, ձնագնդի էին խաղում, այսօր ցավոք այդ բանը չկա, հատուկ էլ կարելի է տեսնել այգում, որ երեխան մոր կամ հոր հետ ձնագնդի խաղա կամ ձնեմարդ պատրաստի։ Ամենակարևորը ամանորին այն էր, որ բոլոր խռովները, նրանք ովքեր այս կամ այն առիթով վիճել էին, իրար հետ չէին խոսում, միմյանց բամբասել էին, նոր տարում պարտադիր պետք է հաշտվեին, եւ նրանցից կրծերը, տարիքով կրծերը առաջինն էր գնում ավակի տուն, կնոջ հետ կամ մենակ, որպես կանոն այլևս չէին անդրադառնում այդ վիճին, եւ հարազատների մեջ եւ հարևանության մեջ այդ հետաքրքիր սովորությունը կար, քենչ էին քշում միմյանց նկատմամբ, եւ եթե նա այդ կրսերը ինչ որ մեկի հետ վիճել էր ու չեր գնա նրան գոնե նոր տարուն նրա հետ հաշտվելու, ապա դա համարվում էր հանրության մեջ նրա նկատմամբ ամոթ, ոնց կարող է մարդը նոր տարուն դուրը չբացի իր հարևանի կամ իր հարազատի։ Այցելությունները նույնպես հետաքրքիր էին, առաջին հերթին իհարկե նորապեսաները աներոշ տուն էին գնում, անպայման կոնյակով, խնամիները, դասընկերներն էին շրջում տներում, եւ այլն եւ այլն։ Նման հավաքույտներում, եթե նվագարկիչ ունեցող էր լինում, անժամանակ ռադիոները ունենում էին նաեւ նվագարկիչներ ձայնասկավառակով, որ ասում են ադապտեր, անպայման նաեւ երաժշտություն են միացնում, բայց կար նաեւ մի ուրիշ հետաքրքիր բան, մարդիկ երգում էին աչքավորության մեջ, նրանցից ով քիչ թե շատ շնորհք ուներ, ապա այդ տարածված երգերից ինչ որ մեկը պետք է երգեր, իսկ երեխաները, եթե լավ երեխաներ կային, լավ սովորող երեխաներ կային, անպայման ուզում էին հյուրերին ցույց տալ, տեսեք մեր ասենք փոքրիկ Աշոտիկը ինչ լավ արտասանում է, երեխային բերում էին, կանգնում էր նա հանդիսավոր եւ արտասանում էր կամ երգում էր, ուզում եմ ասել, որ նոր տարին ինչ որտեղ ընտանեկան լինելու հանդերձ շատերիս համար մեծ ուրախություն էր բերում, այսօր այդ մրցավազքը ինչ որտեղ ընդունելի չէ, հարգելի բարեկամներ, պետք է ամեն ինչ առնել, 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 լսներ սեղանին, 2-3 օր հետո այս ընդամենը թերքնել է փչանում ի վերջո։ Բացի այդ, ամենակարևորը, ես ուզում եմ խնդրել բոլորին, աշխատեք քիչ առնել, մանավանդ պարտքերով, ասում ենք ոչ կլի մարդ հանգարտ մարդ տուն գա, ամոթ չի, որ իմ սեղանում ասենք գոջի չլինի կամ խոզի բույթ չլինի, բան այնտեղ էր հասել, հարգելի բարեկամներ, հիշում եք մի 2 տարի առաջ Երևանում ոմանք օլիգարխները նույնիսկ տապակասկո կորդիլոս էին դրել սեղանին, քաղաքենության փայլուն դրսևորում,
մրցավազքի մեկը մյուսի նկատմամբ այսպես ասենք վերխ ունենալու դրսևորում, տեսեք, ես կարող եմ այդքան թանկ փող ծախսել եւ իմ սեղանին կոկորդիլոս լինի։ Նման կոկորդիլոսակերները աստծո սիրուն ինչքան քիչ լինեն, այնքան լավ կլինի, որտեղ նոր տարին վերջո ուտելու, ծրզելու, հարփելու համար չէ, ուրախ օր է եւ հատկապես կուզենայի, որ այդ ուրախ ընտանեկան տոնը առանձնահատուկ հասցեագրվեր մեր երեխաներին, չէ՞ որ նրանք առանց այն էլ մանավանդ մեր գյուղերում, մեր փոքրիկ քաղաքներում քիչ ուրախություններ ունեն, քիչ կարուսելներ ունեն, այդպես ասեմ, քիչ զբոսանքի վայրեր ունեն։ Եկեք ավելի լավ է թողնենք այդ մրցավազքը, պարտքի տակ չընկնենք, որ հետո մտածենք, թե պարտք պետք է վերադարձնենք եւ այլն, համես սեղանով ավելի շատ ուրախություն երկու տաղ լինի։ Ես միտումնավորը սկսեցի այս զրույցը հենց ասելու համար, որ այսօրվանից իսկ հարկավոր է տրամադրվել դեպի բարության։ Կան երևույթներ, որ պետք է քննադատել, անհաշտ լինել, բայց նոր տարի է գալիս, ամանոր է գալիս, եւ ժողովուրդն ասում էր, ինչպես սկսես նոր տարին, այնպես էլ կշարունակվի։ Ուրեմն նրանք, ովքեր կռվազան են, ովքեր ցանկանում են հատ կռիվներ գցել, բամբասան գցել, թող այդպես էլ շարունակեն տրամադրվել նոր տարուն, բամբասել, չարախոսել, բայց չէ՞ որ կարելի է գոնե 2-3 օր պարզապես բարի լինել քո համակարգացում, քո հարևանի նկատմամբ եւ վերջում մի բան էլ։ Հարգելի բարեկամներ, իհարկե բոլորիս համար է ցանկալի է, որ իսկական տոնածառ ենք բերում, եղևնի ենք բերում մեր տուն։ Բազմիցս ասվել է, ինչ որ նոր գյուտ չենք առասել լինի, եթե ասել ունենք, բայց մեղք է այդ ծառը, որ հետո դառնում է աղբ, պարզապես մեղք է, այդ ծառը մեզ ավելի շատ պետք է բնության մեջ, երբ որ նա մեծանա, սաղարթներ կցի, կարողանա հովանել հոգնածին, գիտեք, մի երկու օրվա համար արժե արդյոք եղևնին կտրել իր մայր հողից եւ տանը դնելով ուրախանալ, դրա համար կան արհեստական եղևնիներ եւ երեխաները շատ հաճախ, ինքս էլ դա շատ լավ գիտեմ, մեծ տարբերություն չեն դնում, դա էլի մեծահասակներից, գիտեք, այսպես չակերտավոր ասած, արժանապատության հարցն է։ Միշտեր արժանապատությունը երբեք էլ փողով եւ հարստությամբ չի լինում, քիչ կան մարդիկ, որոնք մեծահարուստ են, բայց արժանապատիվ չեն հանրության աչքում, եւ քիչ կան արդյոք մարդիկ, ովքեր մեծահարուստ չեն, բայց մենք հանդիպելուց նրանց շատ մեծ խոնարհում ենք բարևում, այնպես որ արժանապատվությունը ոչ փողով գնվում է եւ ոչ էլ վաճառվում։ Միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։